Սիրելի բարեկամներ, այսօր օրվա առաջի կեսին ԶԼՄ-ներից տեղեկացա Արարատ Միրզոյանից մի հայտարարություն։ Արագ ասեմ։ Արարատ Միրզոյանին հարցնում են մեր գերիներից, Արարատ Միրզոյանը ասում է՝ դե ծնգլահան արիք մեզ։ Ո՞վ ա մեզ ծնգլահան արել։ Հիմա մենք էստեղից բոլորս ասում ենք, որ այդ դուք եք ծնգլահան արել մեզ և ամսի 7-ին ռադերդ քաշելու եք։ Եվ ամբողջ ազգով, ամբողջ հայ ազգով ամսի 7-ին բերելու ենք փոփոխություն, ընտրելով համար, համար, համար և համար 3 ընտրելով ով ա լինելու մեր հաջորդ վարչապետը։ Սամվել վարչապետ! Սամվել! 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 Սիրելի ընկերներ, հրավիրում եմ ելույթի մեր ընկեր, Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ, Թասիբով լոռեցի, ով էր պայքարի առաջի օրերից անձնուրաց, կպած, պայքարում ա ուժեղ Հայաստան ունենալու համար։ Դիմավորեք Անդրանիկ Գևորգյան։ Ողջույն, սիրելի լոռեցիներ ջան։ Մենք իրանց ծնգլահան անելու ենք։ Ամսի 7-ին մենք դա հաստատ անելու ենք։ Սիրելի լոռեցիներ ջան, արժանապատիվ վանաձորցիներ ջան, ժամն է եկել փոփոխության ու բոլորս հունիսի 7-ին չենք մնում տանը, գնում ենք ընտրատեղամասեր և ընտրում ենք փոփոխության համար 3։ Փոփոխության համար 3։ Սիրելի լոռեցիներ ջան, արժանապատիվ լոռեցիներ ջան, մենք բոլորս այս տարիների ընթացքում ցույց ենք տվել, որ կանգնած ենք արժանապատիվ հայորդիների կողքին։ Ու այս անգամ ևս մենք ցույց ենք տալու, որ մենք Լոռին, մեր Լոռին կանգնած է մեր լոռեցու Սամվել Կարապետյանի կողքին։ Եվ ես ամենայն պատասխանատվությամբ այս ամբիոնից հայտարարում եմ փոքրիկ խմբակի քաղաքապես, քաղաքականապես անդաստիարակ ներկայացուցիչներին։ Լեզուներիդ տեր կանգնեք, ժողովուրդը խաղաղությանը տեր կկանգնի, դուք ձեր լեզուներին տեր կանգնեք։ Սիրելի լոռեցիներ ջան, արժանապատիվ հայրենակիցներ ջան, հունիսի 7-ին մենք բոլորս պիտի փոփոխություն անենք։ Մենք թույլ չենք տալու, որ մեր գյուղերն ու քաղաքները դատարկվեն։ Սրանց նպատակը մեր բնակավայրերը դատարկելն է, որ 300 000 ադրբեջանցիներին բերեն ու բնակեցնեն։ Լոռին, ողջ Հայաստանը դա թույլ չի տալու։ Բոլորով մեր ընկերներին, բարեկամներին տեղեկացնում ենք, որ չմնան տանը, հունիսի 7-ին գնան ընտրության, որպեսզի 300 000 ադրբեջանցիները չգան։ Գնանք ընտրության, որպեսզի բերենք փոփոխություն։ Մեր երկրին պետք է արժանապատիվ ղեկավար, արժանապատիվ վարչապետ Սամվել Կարապետյանը։ Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ։ Եվ չմոռանանք, որ փոփոխություններ հնարավոր են միայն Սամվել Կարապետյանի հետ։ Փոփոխության համար համար 3։ Փոփոխության համար համար 3։ Փոփոխության համար 3։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Անդրանիկ ջան։ Սիրելի ընկերներ, հաջորդ ելույթին եմ հրավիրում հասարակական, քաղաքական, սկզբունքային գործիչ, Ուժեղ Հայաստան դաշինքի անդամ մեր Էդգար Ղազարյանին։ Առանց։